Քննարկվել է Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը, Արարատ Միրզան ընդունել է ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջե Կասպրչիկին։ Ադրբեջանից ավելապաշտական նկարտումներ եւ դրա հետևանքներ ազգային ժողովի նախագահը ընդունել է Կորեայի ազգային ժողովի Կորեա-Հայաստան բարեկամական խմբի նախագահի պատվիրակությանը։ Արցախի շրջափակման մեջ է 64 օր, Ադրբեջանը շարունակում է պատանդ պահել 120 000 մարդու։ Արցախը կրկին դիմում է ԵԱՀԿ Մինսկի խմբին, ինչպես նաև միջազգային հանրության բոլոր անդամներին արդյունավետ միջոցներ ձեռնարկել Արցախի կյանքի ճանապարհի բացման ուղղությամբ։ Արցախի մայրերը պահանջում են միջազգային հանրությունից պաշտպանել երեխաների ոտնահարված իրավունքները, մանրամասներ Արցախի մեր գործընկերների տեսանյութում։ Որքանով կարող է Հայաստանի կողմից Թուրքիային ուղարկված աջակցությունը ազդեցություն ունենալ երկու երկրների դիվանագիտական հարաբերությունների կարգավորման վրա, խորհրդարանական չէ պատասխաններ։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը անդրադարձել է երկրաշարժից տուժած Թուրքիային Հայաստանի ցուցաբերած աջակցությանը։ Թուրքիայում և Սիրիայում տեղի ունեցած ավելի երկրաշարժի զոհերի թիվը անցել է 33,000-ը, փրկարարական աշխատանքները շարունակվում են փլատակներում, դեռ ողջ մարդիկ կան։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Արարատ Միրզանը ընդունել է ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկին, քննարկվել են տարածաշրջանային անվտանգության ու կայունությանը վերաբերող հարցեր։ Անդրադարձ եղել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին, խաղաղության համաձայնագրի նախագծի շուրջ զարգացումներին, քննարկվել է նաև Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Ազգային ժողովի նախագահ Սիմոնյանը ընդունել է Հայաստանում Չեխիայի նորանշանակ դեսպանին, քննարկվել է Հայաստան-Եվրամիություն համապաշտպանական և ֆինլանդված գործընկերության համաձայնագրի շրջանակներում Չեխիայի հետ համագործակցության խորացման հարցը։ Խոսելով հայ բնակչության հանդեպ իրականացվող ադրբեջանի ագրեսիայից, դեսպանը կարևորել է խաղաղ երկխոսելու ճանապարհը։ Ազգային ժողովի նախագահը ընդունել է նաև Կորեայի ազգային ժողովի Կորեա-Հայաստան բարեկամական խմբի նախագահին, քննարկվել են Ադրբեջանի ցավալապաշտական նկարտումներին դրա հետևանքներին վերաբերող հարցեր։ Հույս ունենք, որ Կորեան կշարունակի աջակցել միջազգային միջնորդների ջանքերին, խնդիրը բացառապես խաղաղ ճանապարհով հանգուցալուցելու արդյունք, նշել է Ալեն Սիմոնյանը։ Արցախը շրջափակման մեջ արդեն 64 օր, Ադրբեջանը շարունակում է պատանդ պահել 120 000 մարդու։ Հանրապետության գազամատը կարարում ամբողջությամբ դադարեցված է 5100 մարդ, այս ընթացքում կորցրել է աշխատանքը, փակվել է